համակարգիչ ավելի լավ է հավաքել բոլոր իրերը ավտոբուսով դեպի ճամբար օրերով շատ կամ էլ քիչ ամառը պարապ սարապ եթե տանից դուրս գանք անիմաստ ամբողջ օրը խաղալու ենք հալամուլը կամ արևի տակ պիտի անիմաստ լեզ գանք ես գնում եմ դեպի ճամբար հերիք եղավ դեպոլա Երևանը տունն է իմ բայց ես գնում եմ նորից ճամբար տնից հեռու այլ վայրում ես իմ առօրյան եմ վայելում դեպի ճամբար պիտի գնամ ու մնամ քանի անգամ պիտի գտնեմ որ հաջորդ տարի էլ անպայման կգամ դեպի ճամբար պիտի գնամ ու մնամ քանի անգամ պիտի գտնեմ որ հաջորդ տարի էլ անպայման կգամ դեպի ճամբար Չէ, դուք չեք սխալվում։ Սա մենք ենք, ու այս տարօրինակ խաղաղությունը ունի իր բացատրությունը։ Այսօր մենք քննեցինք սովորականից մի փոքր ավելի շուտ, որպեսզի նորմալ հանգստանանք ու կարողանանք վաղվա բասկետբոլի մրցույթում լավ խաղալ ու հաղթել։ Բայց կային մարդիկ, ովքեր որոշել էին ուշ քնել, որպեսզի մենք վաղը հաղթելու ոչ մի շանս չունենանք։ Մեր հաղթանակն ապահոված է, այմը թռանք։ Դեպի ճամբար Ընկեր Այլոնա, ես ուզում եմ ասել, որ ինձ այդքան էլ հավուր պատճառի չպահեցի։ Երևի հավուր պատշաճ չի։ Տեսեք, դուք էլ այդքան վստահ չեք։ Դրա համար էլ ասում եք երևի։ Ես ուզում եմ, որպեսզի մենք մի փոքր հանգստանանք եւ վերջ տանք այս սառը պատերազմին, հասկանում եք, ես ուզում եմ, որ դուք ինձ եւս մեկ շանս տաք։ Ինչ ասեմ։ Սկսեք, ես տալիս եմ ձեզ այդ շունը։ Ընկեր Այլոնա, մենք պետք է զրուցենք եւ հասկանանք միմյանց, բայց ես ուզում եմ, որպեսզի մենք հանդիպենք մի անմարտաբնակ վայրում, ես կասեի անշանաբնակ վայրում, որպեսզի կարողանայի հանգիստ զրուցել։ Դրա համար այսօր երեկոյան, ասենք բասկետբոլի մրցումներից հետո, ժամ 8-ի կողմերը հանդիպենք լույսերի պահեստում։ Տաղավարում, լավ, հանդիպենք։ Երեխեք ջան, ես ինչ-որ բան ա պետք։ Հա, Սիլվա ծոցա, Լյուդվիգը։ Այ տղա ջան, Լյուդվիգը սկիր ընտանիքին պետք չի, ձեր ինչին ա պետք։ Սիլվա, ես կարող ուզում ես տարվա Օսկարին որպես փչացած պառավ նոմինացիային արժանանաս։ Նայա, ես դրա համապատասխան վիդեոներ ունեմ։ Լգնացի ստերից։ Դուք ինչ եք ուզում, արա։ Ուզում ենք իմանանք ինչի էր մեզ խաբում։ Արա, հիմա ինչ ասում մակաշների տող արեք։ Լյուդվիգը խաբող տղա չի եղավ։ Մենք էլ տենց գիտենք Լյուդվիգ ձյաձյա, բայց միջև այն պահը, երբ որ պարզեցինք, որ Օվսաննան ընկեր չունի։ Ով ասում որ չունի։ Երեք ինքը իր բերանով ասեց, որ ընկեր չունի։ Դե հիմա ասա տենամ ինչի էր մեզ խաբում, որ ընկեր ունի։ Արել ես Պոկեմոն բռնողներին նայ։ Հիմա ակաշներով ուշադիր տոշկայք բռնում բերանից ու լսում եք բերանս ինչ ասում ձեզ։ Այդ Օվսաննանը ձեզ խաբել։ Կարող եք գիտեք ինքը պարտավոր ամեն մեկին իր անձնական կյանքը պատմի, հե՞։ Լյուդվիգ ձեձա, դե ուրեմն ուշադիր հիմա դու ինձ լսի։ Կամ մենք այսօր կտեսնենք Օվսանայի ընկերոջը, կամ դու էլ կյանքում չես խառնվի իմ ու Օվսանայի գործերին։ Լավ, հետո չասեք Լյուդվիգը չի զգուշացրել, որովհետև Օվսանայի ընկերը շատ որ վտանգավոր տղա է։ Եղավ։ Գնացիք ստեղից։ Արա սրանք էին պակաս, այ քեզ բան, այն ինչ անեն ես,
Դեպի ճամբար Հարգելի ճամբարակներ, այս պահին մենք սկսում ենք բայսկետբոլի մրցումները և զմիմյանց հետ պետք է մրցեն ծտերից, բազեները, ձկներից, սիգաները, փորձուղները, դելֆինները և թող գույներից հաղթի ուժեղագույնը։ Ընկեր Կարո, իսկ այլա մենք են ցանցի տակ խաղանք, ուղղակի սենց արև աչքեի սանգնում, ես էլ արևից ալերգիա ունեմ։ Այ քեզ բան, ես է փոքրից չանի խնդիր ունեմ, բայց լավ ոչինչ, եթե թմերը չեն առարկում, ես խնդիր չունեմ։ Մեր համար տարբերություն չկա, ընկեր Կարո։ Յանի տեսեք մեծ ծաղկի տղա ենք։ Պատրաստ, ուշադիր, Իմ սուլոցների եթերային տարբերակը, ինչ-որ մեկը ձգանթելով ցանց է հյուսել և դրա համար էլ գնդակը չի հայտնվում ցանցի ներսում։ Կան տարբերակներ, ով է այդ մարդը, տարբերակ A, սարդը, տարբերակ B, սարդ մարդը։ Ընկեր Ալեն, ես կապ չունեմ։ Գոր, ունես մեղավորություն, որովհետև անձնական թղթերի մեջ ծնողներդ լրացրել են քո հիվանդությունների և խնդիրների մասին։ Այնտեղ ոչ մի բան չկար գրված քո արևի ալերգիայի մասին։ Ենթադրություն, որ դու խաբեցիր։ Դու վստահ էիր, որ գնդակը չի հայտնվի Զամբյուղում։ Եվ Այսքանով դելֆինների մեղքը համարում եմ ապացուցված։ Նրանք զրկվում են խաղի մասնակցելու իրավունքից և ստանում են 0 միավոր։ Ես որ ասում եմ սպորտը պետք է բացառել, ինձ չեք հավատում, պետք է լինի միայն մշակույթ։ Այո։ Ընկեր Կարո, բացի միավորները հանելուց ես պահանջում եմ, որ մեզ առանձին պատիժ նշանակեք։ Իսկ դու գիտեք սարդի պատիժը որն է։ Տարբերակ A, չստիկը։ Նենց որ գնում ես մի հատ անկյուն ու չստիկով սատկացնում ես քո սարդին։ Ընկեր Կարո, լուրջ եմ ասում, թող մի օքու պատճառով պատժվեն բոլորը, որ այդ մի օքի խելքը գլուխը հավաքի։ Կամքը ձերն է, ես կմտածեմ։ Իսկ հիմա բոլորդ ազատում եք դաշտը։ Դեպի ճամբար Դեսի պարտը դիրա դու իմ ներվեր իմ խաղից առաջ ուտես։ Էդ հələ հարց ալվում ներվերն ա ուտում։ Ինչ ես ջոկատի երեխեքին ասել, որ Լուդվիգի նկարով fake edge բացեն ու Տաթևին կոմենտ գրեն։ Իբր Լուդվիգն այդ ծաղիկներ ուղարկել։ Այ քեզ բան, կարողա ջոկերես ես թե քավարցիկ վարսիկն եմ, գուշակություններ եմ անում։ Իսկ ես գիտեմ, չնայած որ ես վանգան չեմ, իմ համար ամեն ինչ պարզ է։ Դու ես այդ ծաղիկները ուղարկել ու քո վրայից կասկածները ցրելու համար երեխեքին խնդրել ես, որ քեզ օգնեն։ Ըստ քեզ ինչ եմ ասում։ Դու ես ամեն ինչը կամ կատակ ես անում, կամ ես զանգում եմ հոգեբուժարան, արդեն իսկականից ավեզ չունեմ։ Փաստորեն ես ճիշտ էի։ Դու ես այդ ամեն ինչը արել։ Դրա համար այս սենց ներվայնացար։ Իմ համար ամեն ինչ պարզ է։ Լսի, եթե մենք այս թեման էլ ենք շարունակելու, ես իսկականից արդեն զանգել եմ հոգեբուժարան, բայց արդեն իմ համար։ Ընկեր
Հակոբ, հիմա մեր հերթն է, բոլորը մեզ են սպասում։ Գնացինք։ Ես դեռ չեմ վերջացրել։ Ես վերջացրել եմ։ Իմ համար ամեն ինչ պարզ է։ Փաստորեն դու սրան էիր սպասում, հա։ Ոչ ուզում եմ քեզ լսեմ, ոչ էլ հետաքրքիր է ինչ ես մտածում։ Գնաց։ Գոգո ջան, ասա որ համով է։ Բայց ես ի՞նչ է։ Մենակ չասես որ առաջ անգամ ես ուտում։ Մայոժնի է, ի՞նչ է։ Լյուդվիգ ես գյուղում եմ ապրում, ոչ թե Միշնադարում։ Ոնց կարող է չիմանամ ես ինչ է։ Ուղղակի ուզում հասկանամ ես ինչ հաշիվ է, որ ինձ բերել ես տեղի հյուրասիրում ես։ Արա Գոգո ջան, իմ դերասան ախպեր։ Այդ քո օգնության կարիքն ունեմ էլի։ Եթե էլի պետք է Մարգոյին համոզեմ, որ այն գրպանիցդ գտած ներքնազգեստը իմն է, ես չկամ։ Գոնե գիտես, որ այդ դեպքից հետո ինձ ուղիղ մի ամիս թատրոն չէին թողում։ Միացած խնդիր կա։ Մեկ ոտ ջահել ջուհուլ կան էլի։ Ոնց որ ես մեր աշխատողներից մեկին անհանգստացնում են, ես էլ ասել եմ, որ ընկեր ունի էլի։ Հասկացա՞ր։ Հիմա ուզում ես, որ ես այդ ընկերոջ դերը խաղամ, այդ ջահելներին նենց վախացնեմ, որ այդ աղջիկը կողքեր էլ չֆրֆրան։ Արա դες մեր Կիրովականի թատրոնի դերասաններն ուրիշ են էլի։ Ստանիսլավսկուցելեր պետք է մի ժամ բացատրեի, գիտես, չէ։ Ինչի։ Ապա դրանք ռուսախոս են էլի։ Ես ռուսերենից կաղում եմ։ Մի քանի բառ գիտեմ էլի, դա нет, Պուտին իդի չորտու բանտես բաներ։ Լավ հարց չկա, բայց որ մեջից կռեսը չզարթնի ու հենց այդ պայն կրուսություն չանի, երկու ատել ես ինձ ես մարոժնից բերում ուտեմ։ Ոնց է երևում, որ քո մերը մեր գյուղի ամենաուժեղ կտվորուհին է եղել։ Կթում ես էլի։ Հարց չկա կտանք։ Ընկերար, ինչ պետք է մի հոգու պատճառով պատժվեն բոլորը։ Որ այդ մի հոգին իմանա, որ խարդախություններով չեն հաղթում։ Սա բանակային սովորույթ է, որը նաև անդրադառնում է ճամբարի վրա։ Հա, բայց մենք բանակում չենք։ Համ էլ Հայաստանում աղջիկները բանակ չեն գնում։ Նենց որ ես չեմ պատրաստվում պատժվել։ Ես էլ։ Թող տղերքը պատժվեն։ Հետո ոնց ուզում են վարվել այն մարդու հետ, ում պատճառով պատժվել են։ Թող հələ բախտները փորձեն։ Լավ, մի հատ հանգստացեք բոլորը։ Աղջիկները չեն պատժվի, բայց տղեկը կպատժվեն։ Ես էլ իրանց հետ։ Եղավ։ Եղավ ընկեր Ալեն, բայց թող մարդա մեկը իմանա, որ ինք իր այս սարքած ճաշը չի մարսել։ Քանի որ դելֆիները փչացրեցին իրենց փայ բորշը եւ զրկվեցին խաղից, հաջորդ խաղին կմասնակցեն արծիվներն ու բազեները։ Պատրաստ եք։ Գնացինք։ Իրականում պայքարը ոչ թե արծիվների ու բազաների միջև էր, այլ Ալեկի ու Արեկի։ Ու միայն գնդակն էր հուշում, որ մենք բասկետբոլ էինք խաղում։ Մնացած ամեն ինչ ավելի շատ օդային սամբո էր հիշեցնում։ Լյուդվիգը ասեց, որ ուզեցել եք ինձ տենակ։ Հիմա ուզում եմ հասկանամ, եթե մենակ ուզում եք տենայիք, այնա տեսակ, ես գնամ։ Բայց եթե ուրիշ հարցեր էլ կան, խոսացեք։ Ուղղակի ինքը ասեց, որ Օվսանան ընկեր ունի, ու մենք դրան ոնց որ այդքան էլ հակված չենք հավատալ։ Հիմա հավատացիք։ Այդքան էլ չէ, ուղղակի հետաքրքիր է էլի, եթե իր ընկերն ես, բա ուր է իր այսքան ժամանակ, մի անգամ չեկար տենաս ընկերոիդ ոնց է, ոնց չի, որտեղ է, հո չեն նեղացնում։ Այդ մեկը չեղավ, էսո գրականության հանդես չի, ես ինչ անգիրարած տեքստեր ես ասում, եթե իմ ընկերուին խնդիր է ունենում, ես այդ խնդիրը վարկյանների ընթացքում եմ լուծում, ասեմ ավելին, կիսլատայի մեջ եմ լուծում, հիմա ուշադիր երկուսդ լսեք ինձ, եթե Օվսաննայի հանդեպ մեկըդ շշկրվել եք, խոստանում եմ ձեր պսակները սանտարի սկզբում են դնելու, որովհետև ոչ մեկ տենց էլ չի իմանա, թե որտեղ եք, հասկացանք իրար, դե հիմա գնացեք ընկեք ձեր խաղերը, ու էլ խաղեր չտակ։ Գնացեք ստեյցել, արա Գոգո ջան, արա դու դերասան չես է, արտիստ ես, ես խոնարհվում եմ քո առաջ, մոտս ծիրանը ներքը ոսկե ջրեի կտայի քեզ, ես ինչ արիր։ Բարև ձեզ։ Պրիվետ։ Բարև։ Գոգո, էդ ուշքի արի։ Էտա
աղջիկը ընկեր ունի։ Գիտե, ու ասեմ ավելին այդ ընկերը ես եմ։ Չհասկացա գոգո։ Մեծ հանգստացի, ասում է աղջիկը ընկեր ունի։ Ու այդ ընկերը ես եմ ջաների բա ոգևորվեցի, ո՞նց։ Մոռացի մի հատը։ Միակ բանը, որ կարամ մոռանամ, այդ քո նորվա ասածներն են։ Էդ էլ մոռանում եմ, որ չտամ մի բան անեմ։ Գոգո լավ չես հասկանում, ասում եմ Օվսանան իմն է։ Լյուդվիգ, միակ բանը, որ քոնն է, դա կարտոշկա կլպելն ու բրինձ մաքրելն է, իսկ Օվսաննային իսկական տղամարդ է պետք։ Նենց որ ես էլ կերևա։ Ուրիշ գնաս տղիս մի հատ։ Ոյ քեզ բան արա։ Ջրից հելա կգան կոնսերվի տակ։ Սոնցես։ Էս ի՞նչ է Լեո ջան։ Արտմարջինայի պանրով չիպս։ Իսկ ինչ ես ինձ չիպս նվիրում։ Դե իմ քերին ա տվել որ տամ ձեզ։ Չիպսեր։ Ինչ ռոմանտիկ է։ Լեո, կարող եք քերիտ այն ծաղիկները ուղարկել, Հա, ո՞նց իմացաք։ Ես ամեն ինչ գիտեմ։ Լեո, քերիտ կփոխանցես, որ ես իրեն երեկոյան ժամը 8-ին սպասում եմ լույսերով տաղավարում, լավ։ Լավ։ Չես մոռանա, չէ։ Շամ 8-ին լույսերով տաղավարում։ Փաստորեն, Հակոբը Լեոյի քերին է ու ես դրա մասին չեմ իմացել։ Բարի օր ձեզ։ Բարի օր ձեզ։ Տղերք ինձ թվում է ժամանակն է իրար այդ ուղիղ տեքստով խոսալու։ Ասեմ ավելի, մի բան էլ անցել է։ Բան էր սպասում, այ ախպեր։ Ճիշտ ժամանակին էր սպասում։ Լավ, հիմա ինչ, սենց բառը խաղենք անելու, թե հասնենք բուն թեմային։ Դե ինձ թվում է կարանք անցնենք միանգամից խփելուն։ Ինձ թվում է սրա վերջը է տա, էլի։ Չէ, ձեզ ձեր չի տա, քանի որ դուք սիրում եք, չէ՞ մի քանի հոգով հարցակվեք մեկի վրա ու խփեք։ Դե մենք էլ մենակ չենք։ Թե մտածում եք չեմ հասկանալու, որ դուք եք ինձ խփել։ Հեն իմ ակնոցակիր բարեկամ։ Լավ արդ, դա արդեն անցած էտապ է։ Հիմա դուք մեզ մի բան ասեք։ Ինչ եք ուզում մեզանից։ Ուզում եմ, որ նարից հեռու մնաս։ Յա։ Բարետ։ Ես դու ես։ Դա սոցիալական հեռավորություն պահանջիր։ Չէ, ինքը ընդհանրապես բարետը չի։ Ինքը ուզող տղա է, ու քանի դեռ ինքը իր հարաբերություններ չի պարզել Նարայի հետ։ Ճիշտ չի լինի, որ դու էլ խառնվես իրանց։ Քանի որ երկար խոսալու ոչ հավես կա, ոչ ժամանակ, առաջարկում եմ հայտարարենք պասի սեզոն։ Ու իրար միշտ շուտենք։ Ընդամենը ամեն մեկս իր ձևով կփորձի Նարեի դուրը գալ։ Ու երբ որ Նարեն որոշի թե ում է տա ուզում ընկերություն անի, մյուսը ուղակի սուսուփուս կհեռանա։ Ապեր, բայց այտենց ընդհանրապես սիրուն չի։ Ապեր, սիրուն չի մեծերին տեղ չզիջելը, սիրուն չի փողոցում հայոյելը, սիրուն չի մարշրուտքի մեջ երթևեկող աղջկա դոշերին նայելը։ Իսկ ես ուղակի առաջարկ կա, որը որ սիրուն ալում ոչ էլ կեշ։ Նա, բայց ես անցած տարվանից եմ իրանով հետաքրքրվում ու ճիշտ կլինի, որ առաջինը ես մոտիկանամ իրան։ Ընկեր ջան, մենք եվրոպացի չենք։ Էս էլ հերթ չի, որ առաջինն է կանգնած ինքն էլ մոտենա։ Էս հայկական հերթ է։ Օ, ոնց կարա, այտենց էլ կմոտիկանա Նարեին։ Ունես որ հաջողություն ձեզ։ Հաջողություն։ Չես նրան սատկացնելու եմ։ Ապեր խոսքը մեր մեջ, ոնց որ հենց նոր ինքը քեզ սատկացրեց։ Ալիկ, այդ տղան ճիշտ ասում։ 1000 անգամ ասացիք մոտեցի, խիչը մոտեցար։ Չգիտեմ, բայց ես հանձնվողը չեմ։ Դուք վաղվանից լրիվ նոր ալիկ եք տեսնելու։ Տաթե։ Էսի չարշիվա։ 10-ով 0 օգուտ ինձ Անահիտ։ Յա։ Կարող ես խաղնել մեկնաբանես։ Ուրեմն տես հարգելի Անահիտ։ Տեսնում ենք, թե ինչպես է Հակոբը ռոմանտիկ չիպսերը փոխանցում Տաթևին։ Տաթևը մտքի թռիչքով սկսում է ծամել այս թեման, իսկ հետո Մարսելով հասկանում է, որ Հակոբը իր ջոկատի Լեոյի քեռին է, ու միջոցով ուղարկել էր այս ծաղիկները և այսօր նաև չիպսերը։ 10-ով 0 օգուտ ինձ։ Հակոբը Լեոյի քեռին է։
Հակոբը շատ լուրջ է տրամադրված, որ իր քրոջ տղային ուղարկել է իմ ջոկատ ու ոչ մեկի դրա մասին չի ասել, որ Լեոն իմ մասին տեղեկություններ տանի իրան։ Տաթև, ինձ թվում է այս ամեն ինչ ավելի շատ քո երևակայությունն է, քան իրականությունը։ Սխալվում ես։ Ես արդեն Հակոբին ժամադրել եմ լույսերով տաղավարում, ու որ այս հարցը մեկընդմի փակվի, քեզ մի խնդրանք ունեմ։ Ինչ խնդրանք։ Ինձ պետք է որ Լիլիթը գա ժամադրության վայր, ու որ միասին մեզ տեսնի, իրենք վերջնականապես կբաժանվեն։ Վստահ եմ։ Տաթև, ախր ես ինչպես պետք է դա անեմ։ Լիլիթը լավ էլ գիտի, որ ես քո մոտիկ ընկերուհին եմ, ու ինչ էլ ասեմ չի հավատա։ Անահիտ, դա պետք չի ուղիղ տեքստով ասել։ Կարող ես խոսակցության մեջ ակնարկել։ Օսանա ջան, երիք չի սևամորթի պես աշխատես տնաշին, կարող եմ մի հատ դոպինգ ուզենաս, ուժերդ վերականգնես։ Ինչ? Կներես, պարոն Լյուդվիգ, բայց ես տենց բաներ չեմ ընդունում։ Այ քիչ, իս պողպողակի հետ եմ։ Ոնի շարասի։ Մերսի, պարոն Լյուդվիգ։ Պարոն Լյուդվիգ, մի բան հարցնեմ, էլի։ Այսօրվա այն ջահել տղան ով էր։ Չհասկացես, կա՞ դուրը տեկիլ է։ Չէ, տենց բան չկա, ուղղակի հարցնում եմ։ Հեչ, հետ են գյադեն էր, որ գողացած հեռախոսը ծախել էր վրես, եկավ ստեմ երկու թաթալուշ տվեցի, ակաժներ ուլորեցի, ասեցի էր, որ հանկարծ կյանքում էլ տես բան չանի։ Մեկ-մեկ ինձ թվում է, թե 1800-ական թվականներն է, ես սևամորթ եմ ու ապրում եմ Ամերիկայում։ Կարող եք այդ ինձ խոհանոցում օգնեք։ Դու ինչ ես կանգնել անգործայ աղջի։ Սիլվա, ինչ ես ուզում ես աղջկանից։ Առավոտից սեղաների մեջն է պրտում, որ երեխեքը կան մաքուր սեղանի շուրջ հաց ուտեն։ Ամեն ինչ վատ է, որ սևամորթ լինել է։ Կարող է բախտդ բերում, հա, դառնում ես թույն ջազմեն։ Ահորտել կդնենք Սիլվի Վանդեր։ Ծիծաղեք, ծիծաղում է նա, որ վերջում է ծիծաղում։ Kabus podcast numis Sylvie Wonder. I just call to say I love you. I just call to say I love you. I just call. What can you see me? You can see Sylvie Wonder. Oh my goodness. Ջան, այ կարող է գլխացավի դեղ ունենաս։ Հա, իհարկե։ Ինչ է եղել, վաղուց է ցավում։ Չէ, ուղղակի հենց իմացա, որ Հակոբն ու Տաթևը ժամը 8-ին պետք է հանդիպեն լույսերի տաղավարում։ Ահ, սկսեց ցավել։ Ինչ։ Չէ, ուղղակի ուզում եմ ասեմ, որ ուղիղ 1 ժամը գիտեմ դրա մասին։ Դեղ ունես։ Հա։ Եղավ Հակոբ տղա, իմ համար ամեն ինչ պարզ է։ Տենամ ես անգամ ինչ ես ասելու։ Հանցանքի վայրում որ բռնեմ։ Դեպի ճամբար։ Ընկեր Տաթև, ընկեր Ալյոնա։ Այո, այստեղ ինչ եք անում։ Որդ եմ սպասում։ Ընկեր Կարոյի։ Ինչ ընկեր Կարո, ես նրան ընդհանրապես չեմ սպասում։ Բա ում եք սպասում։ Կներեք չեմ կարող ասել։ Սա էլ ձեր սրտի ասպետը, ընկեր Ալյոնա։ Բարև ձեզ։ Ճիշտն ասած ես չգիտեի, որ երկու հոգով եք լինելու, դրա համար մենակ քեզ եմ ծաղիկ բերել։ Չէ, երիտասարդ, սխալվում եք։ Այս գեղեցկուհին է ձեզ սպասում։ Ես ձեր չխանգարեմ, գնամ, հա։ Չհասկացա, Տաթև ջան, դու ես ինձ ժամադրում, ինքն է ինձ սպասում։ Ես ձեզ չեմ ժամադրել։ Ուզում ես ասես Լեոն ինձ խաբում, հա։ Դուք Լեոյի հետ ինչ կապ ունեք։
Քերի Եգյանական։ Ես իր հոր աներձակն եմ։ Շատ հաճելի է, ես էլ Լեոյի ընկեր քերին եմ։ Ուզում ասեմ ընկերը համել քերին էլի։ Շատ հաճելի է։ Հա, փաստորեն դուք եք Լեոյի քերին։ Հա ինչ կա զարմանալու։ Այսինքն Դե որ բերել եմ հոյետ չեմ տանելու։ Չէ, շնորհակալ եմ։ Փաստորեն ես իրան ծաղիկներով դիմավորեմ, ինքն էլ ծաղիկներով դիմավորում։ Կարող։ Ուրեմն ամեն ինչ շատ ավելի լուրջ է, քան դու պատկերացնում ես։ Ընկեր Այլոնա, գիտեք, շնորհակալ եմ նման անսպասելի անակնկալի համար։ Հոգուս խորքում զգում եմ, որ դուք ինձ սիրո առաջարկություն եք անում։ Ընկեր Կարո, ես հիմա ամեն ինչ կբացատրեմ։ Բացատրել պետք չի, ես մի բան եմ ուզում ասել, ուղղակի ինձ ոնց ասում է, ինչ ժամանակ է պետք մտածելու համար, որպեսզի ես միանգամից ձեզ չասեմ հա։ Ընկեր Կարո, այս ծաղիկները հենց ես շատ էլ ճիշտ հասկացա, ուղղակի անսպասելիությունից մի փոքր ես էլ հուզվեցի, դրա համար ընկեր Այլոնա, ինձ էլ է ժամանակ պետք, որպեսզի ես իմ ժամանակի մեջ տեղավորվեմ, մտածեմ եւ ասեմ իմ տղամարդկային խոսքը։ Փաստորեն հիմա էլ ինքն անգելի մետևից։ Դե ինչ կարող։ Քեզ պետք է մի քիչ գազի գնի պես թանկացնես։ Ամեն ինչ պլանավորել։ Հակոբ, ես գիտեմ, որ ես հիմարի մեկն եմ, ու դու ճիշտ ես։ Կներես ինձ, հա։ Մտնելուց առաջ դուռը թակում են։ Ինչ։ Մտնելուց առաջ դուռը թակում են։ Ով է։ Այսինքն ով է։ Հակոբ ձեռս առնում ինձ։ Լիլիթն է։ Ես տես մարդ չեմ ճանաչում, իսկ հիմա պարգել եմ քնեմ հաջողություն։ Ընկեր Կարո, ես սիրահարվել ես մոռացել ես մեզ։ Բայց ես քեզ չեմ սիրում։ Էդ նկատի չունեմ, այսօր մեր ջոկատին պետքա պատժեիր, մոռացել ես։ Ինչ ես ուզում։ Ուզում եմ, որ մեր ջոկատի գոռը այդ պատժից դասեր քաղի։ Հասկանա, որ իր պատճառով տուժվում են մնացածը։ Ուզում եմ ամեն ինչ արդար լինի, ես դրա համար եմ եկել ճամբար։ Լավ, ես կպատժեմ ամենախստագույն միջոցներով։ Այս ծաղիկների համար ուրիշ բան չմտածես, հավաքել եմ, որ այդեմ չայ խմեմ։ Վարդերով, գոնե ասեր մուրաբա։ Այլի, մուրաբա։ Դեպի ճամբար Ընկեր Ալենը, ինչպես եւ որոշել էր, պատժում էր ոչ միայն գորին, այլ ամբողջ ջոկատին, ու ինքն էլ նրանց հետ կրում էր այդ պատիժը, հույս ունենալով, որ գորը կհասկանա իր արարքի ամբողջ լրջությունը։ Սակայն կան մարդիկ, ովքեր պատժից ոչ թե դասեր են քաղում, այլ ավելի են չարանում։ Իսկ դա նշանակում էր, որ ամեն ինչ դեռ առջևում էր։